Շնորհակալություն, պան Խաչատրյան։ Հայաստանի տնտեսության զարգացման խորքային խնդիրներից մեկը թերևս փողի թանկ գինն է։ Աշխարհում էժան փողի առկայության պայմաններում Հայաստանում վարկային տոկոսադրույքները շարունակում են շատ բարձր մնալ, ինչն ուղղակի խոչընդոտ է մեր տնտեսության զարգացման, տնտեսական ակտիվության խթանման տեսանկյունից։ Որպես կենտրոնական խորհրդի անդամի թեկնածու, ի՞նչ պատկերացում ունեք, ի՞նչ տեսլական ունեք այս ուղղությամբ, ի՞նչ պետք է անի պետությունը, մասնավորապես կենտրոնական բանկը, էժան փողի քաղաքականության անցնելու համար և առասարակ այս ուղղությամբ ի՞նչ քայլեր եք պատկերացնում, օրինակ, որ անձնապես դուք կարող եք առաջարկել և ի՞նչ ժամկետներում, ի՞նչ տոկոսներով Հայաստանում կարող է առասարակ նվազել տոկոսադրույքը։ Եվ երկրորդ հարցս, ֆինանսական շուկայում շարունակում են լուրջ խնդիր հանդիսանալ վարկային կազմակերպությունները, որոնք անբնական բարձր տոկոսներով վարկեր են տրամադրում, և բնականաբար խոսքը վարկային կազմակերպությունների մասին է, և ֆինանսական ցածր գրագիտությունը այստեղ իհարկե չափազանց կարևոր հարց է, այդ մասին մենք շատ ենք այստեղ խոսել, բայց մյուս կողմից կենտրոնական բանկը ֆինանսական կազմակերպությունների հարցում կարծես որդեգրել է չափազանց պասիվ կանոնակարգողի, վերահսկողի դերակատարում, ինչն էլ հնարավորություն է տալիս ֆինանսական կազմակերպություններին պես առանց այդ ագրեսիվ կամ ակտիվ ներգրավվածության, ուրեմն ախորժակը որևէ կերպ չզսպող իրավիճակ է ստեղծում վարկային կազմակերպությունների մոտ, դրանք էլ գիտեք հետևանքները չափազանց մեծ վարկային բեռի տակ են դնում, ուրեմն օրավուր եկամուտներից ավելի այսպես զրկվող քաղաքացիներին, սրանք են հարցերը։ Շնորհակալություն, պարոն Բաբաջանյան։ Վարկի կամ ցանկացած ֆինանսական գործիքի տոկոսադրույքը մի քանի մասերից է բաղկացած, եթե շատ դետալների մեջ չմտնենք, կա կենտրոնական բանկի ռեպո տոկոսադրույք, որը կենտրոնական բանկը շարունակաբար իջացրել է նաև համավարակի ընթացքում ավելի ագրեսիվ տեմպերով, այս պահին կազմում է 4.5%, որը շեշտում եմ պետական արժեթղթերի գրավով կարճաժամկետ 7 օրվա միջոցները։ Այո, այդ տոկոսադրույքը, որը պետք է ի վերջո դառնա վարկերի և ավանների տոկոսադրույքների իջեցման պատճառ, այդ փոխանցման մեխանիզմով պետք է գնա։ Որոշ մասնագետներ կարծում են, որ ժամանակ է պետք, մի քիչ սպասենք, բնականաբար այդ մեխանիզմները իդեալական չի, շատ զարգացած շուկաներ ունեցող տնտեսություններում ֆեդերալ ռեզերվային համակարգը տոկոսադրույքը իջացնում է 1%-ային կետով, այս վերջերս մոտավորապես, ի դեպ ասեմ, որ այնտեղ էլ անմիջապես չի իջնում, այդ սպրեդեր են կոչվում, էլի վարկային մնում են բանկերի կողմից, որոնք անորոշությունների մեջ են, հետագայում աստիճանաբար հետ են գալիս, մեր պարագայում կարող այդ լագը մի քիչ ավել լինի, և մեր պարագայում որոշ այլ կառուցվածքային պատճառներ էլ կան, որովհետև այդ միջոցները, որ կենտրոնական բանկը տալիս, դա դրամական շուկայի գործիքներ են, դրանով բանկը չի կարող գնա վերցնի անսահմանափակ կամ շատ մեծ ծավալով միջոցներ ու վարկավորման ուղի, դա այլ բան է, ռիսկերի կառավարման տեսանկյունից սահմանափակումներ էլ կան այդպիսի վարկագից դրսևորելու համար։ Ինչ վերաբերում է օրինակ արտարժութային մասին, մեր վարկերի և ներգրաված միջոցների, Հայաստանի կառավարությունը մոտ 5%-ով, ասենք պայմանական ասած, այս պահին ամենաբարձր Հայաստանում վարկունակություն ունեցող կառույցը նա, թողարկողն է, ոնց կուզեք, բանկերը եթե ներգրավեն, դրանից մի քիչ ավելի շատ, այնտեղ ավելանում են ռեգուլյատիվ ծախսեր և ավելանում է բնականաբար վարկային կորուստի այդ չափը, տոկոսադրույքները ավելի ցածր լինելու համար այդ վարկային կորուստների չափը պետք է պակասի, մեր որպես երկիր այդ կորուստների չափը ու ռիսկի չափը պետք է պակասի, նաև
միջազգային վարկանիշների բարձրացման, որի ուղղությամբ պետքա ջանքեր թափվեն։ Պետքա ամեն մի քաղաքացին իր վարկային ռիսկը նվազեցնի իր վարկագծով։ Ինչ վերաբերում է վարկային կազմակերպությունը, ինչպես ես նշեցի արդեն ելույթում եւս, այո, ես կարծում եմ, որ ֆիզիկական սահմանափակումներ պետք է լինեն եւ նաեւ պատասխանատու վարկավորման ինստիտուտի ներքո պետք է լինեն նաև սահմանափակում այն ծավալների եւ հարաբերակցությունների տեսքով, որ մի մարդուն այսքան X եկամուտ ստացող չի կարելի տրամադրել 20X անգրավ վարկ եւ նմանատիպ այլ սահմանափակումներ։ Արձագանք, Խարոն Բաբաջանյան։ Կարելի է ենթադրել, որ դուք անձնապես հանդես կգաք այդպիսի նախաձեռնությամբ, որպեսի կենտրոնական բանկը այդ իմաստով ավելի ակտիվ ներգրավվածություն ունենա կարգավորելու համար վարկային կազմակերպությունների այդպիսի աշխատանք, որ հիմա նկարագրում էիք։ Այո, ես պատրաստվում եմ, պարոն Բաբաջանյան, եւ նաեւ ոչ միայն կոնկրետ դիսկրետ առաջարկի տեսքով, այլ ընդհանրապես որպես առևտրային բանկի ներկայացուցիչ ես փորձելու եմ կենտրոնական բանկի մեր մյուս կոլեգաների հետ միասին գործիքակազմը այնպես ճշգրտենք, այդպիսի առաջարկություններ անենք, հաշվի առնելով բանկերի ներքին մեխանիզմները, երբ որ ունենանք այնպիսի իրավիճակ, որ կենտրոնական բանկը շատ մեծ ցանկությամբ այդ տոկոսադրույքը իջացնում է, բայց իրական շուկաներում, որ ավանդների եւ վարկերի շուկաներն են իրական, որ հետաքրքրում են տնտեսության իրական հատվածին, այդ փոխանցման մեխանիզմը աշխատի ավելի սահմանափակ։